Բարև ձեզ։ Կներկայանաք։ Աննա 18 տարեկան ուսանողուհի։ Ինչպես կուզեն այդ տեսնել մեր դպրոցի այգին։ Ձեր դպրոցի այգին ես կցանկան այդ տեսնել, որպեսի այնտեղ լինեին հազվագյուտ ծաղիկներ և բերքատու ծառը, որպեսի դուք ամեն անգամ այգի մտնելու ձեր համար հաճելի լինի։ Իսկ ինչ պետք է անեն ծնողների դպրոցի այգում։ Ես ցույց եմ ծնողները պետք է երեխաներին աջակցեն, որպեսի դպրոցի այգի լինի ավելի բարվոք վիճակում։ Իսկ ուսուցիչն ու աշակերտը ինչ պետք է անեն դպրոցի այգում։ Իմ կարծիքով ուսուցիչն ու աշակերտները պետք է ապահովեն այգու ամենօրյա խնամքը։ Աննա, իսկ դուք ծառ տնկել եք երբևէ։ Այո, իմ դպրոցակից, երբ ես սովորում էի դպրոցում, այդտեղ մենք հա ծառ ենք տնկել մեր դպրոցի այգում։ Շարունակել եք խնամել։ Այո, շարունակել եմ խնամել ու տնկած ծառը։ Իսկ այդ ծառը բերք տվել է։ Ցավոք սրտի, իմ տնկած ծառը եղել է ոչ բերքատու ծառ, ես տնկել եմ եղևնի։ Աննա, շատ շնորհակալ եմ իմ հարցերին պատասխանելու համար։ Ես էլ եմ քեզ շնորհակալ։